Փաշինյանն ասում է, որ վարչապետին փոխելուց առաջ քաղաքացին ինքն իրեն պետք է փոխի։ Ի՞նչ կասեք։ Ես քաղաքականությունից հեռու մարդ եմ, չգիտեմ։ Բայց պետք է քաղաքացին փոխվի հանուն վարչապետ փոխելու։ Հանուն վարչապետ փոխելու չգիտեմ, բայց դեպի լավ կողմը որ փոխվի, վատ չէ։ Լուբոյ քաղաքացի դեպի լավը։ Մի հատ թող ինքը իրան հայելու մեջ նայու, իրան փոխի, ընդամենը։ Բան չկա ասելու, ինչ էլ ասվի, մեկակի չա լինելու։ Գիտեք ինչ, ոչ միայն քաղաքացին, իսկապես յուրաքանչյուր ոք պետք է ինքը իրեն փոխի այսօրվա դրությամբ։ Ես այդպես եմ կարծում։ Կարծում եմ, որ մենք պիտի վերանայենք մեր յուրաքանչյուր արարքը, յուրաքանչյուր խոսքը։ Վերջին հաշվով մենք ենք, չէ՞, պետությունը։ Եթե մենք չկարողանանք պահել այնպիսինը, ինչպիսի որ պիտի լինի պետությունը, իհարկե, այսօրվա դրությամբ այս վիճակները կարող են լինել։ Իսկ ղեկավարները պետք է փոխվեն հանձինս Նիկոլ Փաշինյանի։ Ես գիտեք ինչ, չեմ կարող ոչ մի բան ասել։ Ես չգիտեմ ով կգա ու ինչ կփոխի։ Ինչ կա այսօր եւ այլ, ես քաղաքականության մեջ չեմ մտնում, բայց ամեն դեպքում ես միայն մի բան եմ հասկանում, ով էլ որ լինի, թող այս ժողովրդի համար մի քիչ մտածի։ Մի քիչ, այ որ տատիկները չընկնեն այն, չգիտեմ ինչ մանգան, որ կարողանան, չնչին թոշակով կարողանան ապրել։ Դժվար է ապրելը։ Ես խնդրում եմ իմ վարչապետին, այսօրվա թե վաղվա, վերջապես իմ հասարակությանը խնդրում եմ, որ մենք վերանայենք մեր ներկա պահի վիճակը եւ ոչ միայն ինքներս մեզ։ Ինչու ոչ։ Ախր մենք էլ ենք շատ սխալ բաներ անում։ Ամեն ինչում, ես կարծում եմ այդպես է։ Ճիշտ է ասում, մենք մեզ պետքա փոխենք, որ կարողանանք, բայց ամենալավը ոչ մի բանին չխառնվել։ Ախպերս միշտ ինձ ասում է, ոչ մի բանին մի խառնվի։ Ուրիշ բան չկա։ Ուզում եք փոխել վարչապետին։ Ես չգիտեմ։ Եղունգ ունես, գլուխդ քորի ա։ Ես նախօրոք ասեմ, ես Փաշինյանի կողմնակից եմ։ Ինչի համար։ Որտեղ մենք այն վաղ չենք հասկացել, տեսել ենք Լևոն Տեր-Պետրոսյանը, որ իրար հետ մի դպրոցում ենք սովորել, Ռոբերտ Քոչարյանը, որ դրան էլ Լևոնը բերեց, Սերժ Սարգսյանը, նրանք թալանել են իրանց մոտի նստած բարեկամներին, էլ քեռու տղա, մորքուրի տղա, հորողբոր տղա, թոռ, ծոռ, բոլորին պաշտոնյաներ են տվել, իրանց ծանոթ ընկերներին, մանկական։ Ոչ, հիմա ինչի ինչ որ են վախտել։ Այն ժամանակ տոկոսը շատ բարձր է եղել։ Փաշինյանն ասում է, որ վարչապետին փոխելուց առաջ Աղեմ Փաշինյանին։ Առաջ մարդ պետք է ասեղ իրան խփի, նոր մախաթը դիմացինի, որ իմանա դրա ցավը ինչ է, դիմացինը ինչ ցավ է զգում։ Մեր մոտ ամեն մարդ գիտի դիմացինը ինչ պետք է անի, բայց ինքը ինչ պետք է անի չի իմանում։ Պետք է վարչապետին փոխել։ Ում էլ փոխենք, ինչ էլ անենք, էլի նույն բանը լինելու է։ Առաջինը ճիշտ է ասում, մենք մեզի պիտի փոխենք։ Օրինակ ձեր, դուք ինքներդ ձեզ ինչը կփոխեիք։ Ոչ մի բան, ես ազնիվ քաղաքացի եմ, օրենքին հարգող, լսող։ Իմ համար միևնույնն է, վարչապետ կլինի, նախագահ կլինի, ով կլինի, իմ համար միևնույնն է։ Ազնիվ մարդ է պետք։ Ոչ թե իմ այսօր Փաշինյանը ազնիվ է։ Ոչ մեկ էլ ազնիվ չէ, որ նստում է այդ աթոռին, ազնիվ մարդն էլ արդեն դառնում է գողավազակ։ Մեր քաղաքացիները վատը չեն։ Իսկ վարչապետը։ Չեմ կարող ասեմ։ Գոհ եք վարչապետից։ Ոչ այնքան։ Եմ դրա անունը մի տվեք։ Ատելով ատում եմ իրան, խնդրում եմ։ Իր անունը զզվանք առաջացնում եմ մեջ։ Դե ինքը իրան արդեն փոխել է, լրագրող էր, հիմա արդեն մեծ փողատեր է դառել։ Երևի էդ է խորհուրդ տալի, գիտի ամեն մեկը իրան նման տականք է, էլի։ Կարա իր արժեքները զրո դարձնի, մոռանա պապենական ու ազգագրական այրան կանչը։ Դե մենակ իրա նմանը կարա փոխվի։ Իմ կարծիքով ոչ մի պայրադաշնի մարդ, որ հարգում է իր նախնիներին, չի կարա փոխվի։ Իսկ դուք ուզում եք փոխել վարչապետին։ Վարչապետին։ Եթե իմանամ ինձանից է կախված, հենց վաղն է կփոխեմ, բայց շարքային քաղաքացին դեր չի խաղում այս օվկիանոսում։ Շնագայլերը ով որ մեկը կթողի, որ հասարակ փոքր ձուկը ինչ որ դեր խաղա։ Շնագայլերին ձեռ է տալի, դրա համար էլ նստած է։ Փոխված են էլի, սաղը գազան են դառել էլի, փոխված ժողովուրդ են էլ, էլ ոնց փոխվեն։ Ինչ փոխի քաղաքացին իրան ջան։ Դե վարչապետը ասում է քաղաքացին պետք է փոխվի։ Ճիշտ չի ասել։ Քաղաքացին ինչ, ասում է կարմիր կոբիրակաշ ինչ, ժողովուրդը ինչ պիտի փոխվի։ Ոչ մի բանը չի փոխվի։ Դուք ուզում եք վարչապետին փոխել։ Իհարկե փոխվի։ Այո։ Որտեղ ինքը շատ, ոնց ասեմ, թույլ անձնավորություն է։ Թուրքերի հետ հանդիպումներ, բաներ։ Որտեղ ինքը տղամարդ էլ է առաջ հերթին, որ մստեք կարգ ու կանոն, ասել, համը թուրքի հետ կարծեն խոսա։ Դու ինքը պետք է իրան փոխի, ինչ է, ինչ է փոխի, ով է փոխի։ Մենք փոխվենք, եւ որ մենք փոխվենք ինչ, ինքը դավաճանա, քանդմավիրում է երկիրը, ինչ է փոխի։ Ինչ պետք է փոխենք։ Իսկ դուք ուզում եք փոխել վարչապետին։ Իհարկե այդ պատուհասին ով չի ուզում փոխի։ Դա ինչ է, դա կոչնչացնում ամբողջ ազգը կվերացնի դա։ Աստիճանաբար, կամաց-կամաց։ Դա նրան հարկավոր է շուտ ազատվել դրանից, ուրիշ ճար չկա, թե չէ։ Քաղաքացին խիտ իրան փոխի։ Դե ասում է պետք է քաղաքացին փոխի։ Շատ բան է ասում, ցավոտ անում, նախ թող իրանք փոխվեն, հետո քաղաքացին փոխեն։